gika yara yari mot gika im sira chega chega verit khana hot gika im sira chega chega verit khana hot gika im sira chega chega verit khana hot gika nare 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 khorod yare nare Bahus, the clan hit me as in Naikte Alvelaheden, Solvo, Yetaki Hamar. Okay, and Albert Kesolvil. Shakmak. Shakash. Tse. Tsoren. Tsun. Այս մեթոդը հայերեն սովելու միջազգային կոչում ունեցող մեթոդ մը չէ, այլ մեր Երևանի Բերեկան Համալսարանի խումբն է, որ բավական աշխատանքի վերջ դուրս եկավ հրաշալի մեթոդով մը, որ պիտի դուք էլ տեսնեք, որ միջոցով դարերը, պարերը, նախատասությունները և խոսելու գայլությունը ավելցնելու շարքը կա. 16 տասելու շարքը, որը առաջին տասընթացը կամփոխչացն է, բավական գահարստացն է անցը ծանոթանալու լեզվին։ Այս պահուս պիտի փորձենք գավիլ մոսկվայեն դիկրանի հետ, դեսնալ համար, որ ինչպես է իր ընթացքը, ինքը այս փորձ շրջանի մեր ուսանողները մեկն է, որ կփորձի այս տասերուն հետևել։ Դիկրան, կարող ես կարգը վարժություն ներծծնել մեզ։ Հիմա կտեսնանք դիկրանի սքրինը, այն սքրինը, որ ինքը մոսկվայի մեջ կտեսնա, Ողջունել Մոսկվայից։ Ինչպես կեսանք դպրոցի սիստեմի մեջ Skype-ով գգավ վինք և գնանք վիդիո կանֆրենսն էլ Skype-ի միջոցավ,
դպրոցի սիստեմի մեջ է, դպրոցը Հայաստան և Բերականամասարանի սերվերի մեջ է այսօր, ուրեմն Մոսկվայի դիկանը պետք է Բերականամասարանի սերվերի միանա և հոնդեղեն տասերը, վարժությունները և այլն կատարի։ Հոսում եմ, մայր էչեր ենք անցնի դիկան իր աշխատանքի մեջ և կփորձի հասնել վարժության բաժնին։ Ինչպես կտեսնաք, AL, Armenian Language 101 տասն է, Armenian Language 101-ը առաջին հանգրվանն է, հայերեն սովորելու, այս ցախ կողմի սյունակը էկրանի վրա ամեն մեկ տասն է, ամեն մեկ տաս ունի իր նպատակը, այդ տասի մեջ ինչ կրնակ սովորի, այդ տասի վերջավորության ինչ պիտի գիտնակ, ինչպես նաև ունի ուսուցման գետեր և բաժություններ։ Նգարը պետք է դեսնա և հիմա դարերում ճանաչում ունի այլևս, պետք է գրնա քրել։ Դիկրանը հայկական կիբորդեն պիտի գրնա օգտագործել քիրերը և քրել թե իր դեսածը ինչ է։ Բարո դիկրան, հարցերը ես միզ դիկրան։ Այո, նախ կուզեմ եք խոսք ասեի, իհարկե շատ ոգևոր ստրագիր է իմ համար, օրինակ լինելով Մոսկվայում հասկանում եմ, որ հայերենի շատ